Ազգային արժեքներից մեկն էլ հայկական ավանդական ընտանիքն է, ավանդական ասույթներով։ Օրինակ, 7 որդով սեղան նստել։ Մոսինյան ընտանիքի երազանքը անցնող տարում իրականացավ, ապագա 7 զինվոր է մեծանում այստեղ։ Իդեպ խոստովանեցին դուստը երազելու մասին եւս։ Դե մենք էլ խոստանում ենք բարի լուրով անպայման կիսվել։ Իսկ հիմա տեսանյութ Մոսինյան 7 որդով սեղան նստող ընտանիքի մասին։ 2022-ին Մոսինյանների ընտանիքը համալրվեց եւս մեկ անդամով։ Ծնվեց ընտանիքի 7-րդ արուզավակը։ Ընտանիքի հայրը Արենը, լինելով տան միակ երեխան, միշտ երազել է շատ երեխաներ ունենալ եւ ինչպես ինքն է ասում, 7 որդով սեղան նստել։ Դե իհարկե այս ընկարգավիճակն է, որ ամենաառաջնային, ասենք ցանկացած հայի մաղթանքը, դա հենց Հայաստանի սահմանների անսահմանությունն է։ Ամենաառաջին մաղթանքը նա է լինում, որ բոլոր զինվորները համփորձանք վերադառնան իրենց տները, ու իհարկե բավը մյուսն էլ մենք ենք զինվորների ծնող լինելու, անկախ ամեն ինչից, ինչ իրավիճակ էլ լինի։ Եղբայրներին ներկայացնելու պատասխանատվությունն իր վրա է վերցնում երկրորդ որդին, Ալենը։ Անունների ընտրության հարցում ունեցել են մի սկզբունք, անունների առաջին տառը չկրկնվելը։ Առաջինը սկսում է Սաուլը, 14 տարեկան է, հետո ես, հետո Վաչեն, հետո Լեոն, հետո Մենուան, հետո Դավիթը, հետո Նոյը։ Ալենը ներկայացրեց նաև, թե ինչպես են փոքր բնակարանում տեղավորվում 7 եղբայրներով ծնողների հետ։ Ստեղ դες խառը, ով հասու ես ոնց որ։ Ստեղ Նոյնա։ Ստեղ լավոր չեն օգտագործում։ Բայց ապազնոյ ոնց որ կա։ Ստեղ Լեոնա քնեմ, այնտեղ Տևը ես, Նեքևը Սարոն, Զալմել կարում քնել։ Տղաներից մի քանիսը դպրոց են հաճախում, զբաղվում են սպորտով եւ արդեն ունեն մեծ հաջողություններ այս բնագավառում։ Արժանացել են բազմաթիվ մեդալների, դիպլոմների եւ պատվոգրերի։ Մոսենյանների ավագ որդին Սարիբեկը 15 տարեկանում արդեն գրանցել է մի շարք ռեկորդներ եւ գրանցվել դյուցազնագրքում։ Դյուցազնագրքում գրանցվել են նաեւ Մոսենյանների ընտանիքը, բազմաթիվ եւ տարատեսակ ռեկորդներ սահմանելու եւ համաշխարհային ճանաչման արժանանալու համար։ Առաջին անգամ սկսել եմ սպորտով զբաղվել 4-ից 5 տարեկանի հատվածում, առաջին ռեկորդս գրանցել եմ 5 տարեկանում, դա եղել է 1111 անգամ քանիստը, մի քանի անգամ գրանցվել եմ դյուցազնագրքում տարբեր ռեկորդներ կատարելու համար ու նույն ռեկորդը քիհազանցելու համար։ Սկզբից պարապել եմ կարատե, հետո ջյուդո ու հիմա զբաղվում եմ հանդբոլով։ Երբ որ ռեկորդս գերազանցել եմ 1111 անգամ քանիստը գերազանցել եմ, դարձրել եմ 2013 անգամ, իմ ռեկորդներից մեքենա եմ հրել 44 մետր ու ժիմ եմ արել 3 մատի վրա 1 րոպեում 83 անգամ, որից հետո մեզ փոքրիկներ հաղորդաշարում 119 անգամ գերազանցել եմ նույն ռեկորդս։ Հայրը հպարտությամբ է խոսում որդիների ձեռքբերումների մասին։ Այս երեքը ուրեմն Հնդկաստանից է եկել, համաշխարհային ռեկորդ է Ֆոր Սարիբեկը սահմանեց 25-ամյա ընթացքից ի վեր առաջի հայ մակահասակ համաշխարհային ռեկորդակիր Հայաստանի լավ մեր Սարիբեկը։ Այնուհետև ամիսներած Ամերիկայի Միացյալ Նահանգներից արդեն եկավ մյուս հավաստագիրը, այսինքն երկու համաշխարհային կենտրոններում հավաստեցին իրեն ռեկորդը, 23 թվականին մեր հայկական դրոշը բարձր ենք պահում ցանկացած վայրում։ Ստեղ ուրեմն Մոսինյան Ալենի դիպլոմներն ա, հավաստագրերն ա, հա, որպես հաղթող։ Մասնագիտության ընտրության հարցում դեռ չեն կողմնորոշվել, սակայն ունեն նախասիրություններ։ Հիմա շարժվում եմ հանդբոլի ճյուղով, դե չեմ ասի, որ արդեն հանդբոլիստ եմ, բայց հիմնականում փորձում եմ գերազանցել իմ հնարավորությունները, միշտ գերազանցել ու հասնել ավելի մեծ բաների։ Մաթեմատիկայում սերում սովորում շատ։ Պապայի բաները դեմ շարունակի մի քիչ անեմ,
Մեկ է շինարարտ եմ աշխատի։ Իսկ պապան ինչով է զբաղվում։ Չայքով է սարքում, արտադրում։ Ես էլ եմ ուզում։ Տան գործերում տղամարդիկ օգնում են տանտիկնոջը, ով ինչով կարողանում է։ Նույնիսկ Մենուան, ով դեռևս մանկապարտեզ է հաճախում։ Ուտելիք պատրաստելու հարցում տանտիրուհին մեծ դժվարությունների չի հանդիպում, քանի որ հատուկ նախընտրություն չկա եւ տղամարդիկ սիրով ուտում են այն, ինչ պատրաստվել է։ Ամանորին տոնածառը զարդարում են միասին եւ յուրաքանչյուրը կախում է իր անվանական խաղալիքը։ Տարեմուտին տանտիկնոջ Լիլիթի ծննդյան տարեդարձն է։ Նրան գեղեցիկ անակնկալ եւ խորհրդանշական նվեր էին պատրաստել սիրելի մայրիկի եւ կնոջ համար։ Ես հետ։ Ես հետ։ Ես հետ։ Ես հետ։ Արեն Մոսինյանը կարևոր է համարում տղաներ ունենալը, ոչ միայն սերնդի շարունակության, այլ նաև հայոց բանակում ծառայելու համար։ Նույն ոգով դասյարակել է նաև մյուս որդիներին։ Սակայն անկեղծանում է, որ դուստր ունենալն էլ մյուս երազանքն է։ Նա եւ ինչպես մինչ այս ենք ծառայել։ Ամենակարևորը մաղթանքը դա, այնուհետև ցանկանում եմ, որ որոշակի իհարկե ասեմ, որ շատ տեղեր օրինակ ա եղել մեր ընտանիքի բազմազավակությունը, ես դա վստահ եմ ասում, ու մեր փոքրիկի ծնվելուց հետո նույնիսկ մինչև լույս աշխարհ գալը, երբ որ մարդիկ տեսան, որ մենք արդեն շուտով կունենանք մեր 7-րդ բալիկը, իմ հայրիկը մեր իմ եւ իմ եղբայրների մեծ ծերմանելա հայրենասիրությունը, ու որ մենք գնանք բանակ ծառայելու ենք ու մեր պարքը տալու ենք հայրենիքին։ Մոսինյանների ընտանիքը ուրապագայոց զինվոր է մեծանում, վստահ են, որ հայ ուժեղ իր ավանդույթներով, նիստուկացով եւ ամուր ընտանիքներով։ Սուկյասյան, Անդրանիկ Եղիազարյան, թղթապանակ։